Այս շաբաթ տունտեղ հեռուստանախագծի շրջանակում սկսվել են վերանորոգվող բնակարանի պատերի վերջնական հարդարման աշխատանքները, իսկ Կարեն Գրիգորյանը շարունակում է իր հանդիպումները գործընկերների հետ։ Լվացարանների և ծորակների գրագետ կիրառման տարբերակներից կզրուցենք մասնագիտացված կենտրոնի ներկայացուցիչների հետ։ Սպասքի պարագաներից, սպասկադրման միտումներից և զարդերից կխոսեն Ալիոնան և Լիլիթը։ Անշարժ գույքի ընկերության ներկայացուցիչը մանրամասն կներկայացնի շինարարական ժամանակակից էկոլուծումները։ Այս անգամ դիզայներ նկարիչ Արամ Դանիլյանը կներկայացնի շինանյութ ձեռք բերելու ճիշտ տարբերակները։ Նախագծի շրջանակում կզրուցենք արտադրական պրոցեսներից, վարակույզների և լուսավորության պարագաների ճիշտ կիրառման տարբերակներից։ Այս թողարկման ընթացքում կշարունակենք բացահայտել Հայաստանի թաքնված ճարտարապետական կոթողները, այս անգամ ռեժիսոր դերասան Տիգրան Նալչաջյանի հետ։ Տունտեղ, կիրակի օրը, Armenia TV-ի եթերում։